all this cash. We get money, don't be mad. Stora karetson, ta ganeri niski madi ma vorek. Challenge! Get out here, get me some money. Բարև ձեզ։ Գիտեք, այսօր մենք ուզում ենք խոսել աշխարհի եւ հայերի տարբերության մասին։ Տարապես աշխարհում բալետ նայելուց մարդիկ հիանում են, տարբեր զգացումներ են վերապրում, իսկ մեզ մոտ, ասենք ոնց կարելի է միջև հիմա ծիծաղել բալետ պարող տղու տրիկոյի վրա։ Ամբողջ աշխարհում նայում են, զարմանում են, որ չինացի շտանգիստը 300 կիլոգրամ բարձրացրեց։ Բայց ոնց կարելի է նայել ու ասել, արա հլն է էսի թևերի տակ թրաշումա։ Աշխարհում ասում են, տեսակ ոնց հայտնի դարձավ Ջասթին Բիբերը։ Ոչ թե ջոգիկ ոնց առաջ բրդին ես հարուստի թուլին։ Մարդիկ 50 տարյակ կոսմոս են թռնում, իսկ մեր մոտ Յանի մի տեսակ երկար չնայեցիր, ընկեր ջան։ Ամբողջ աշխարհում iPhone 4S-ը դուրս է գալիս, իսկ մեր մոտ iPhone 4S-ը հլնում է։ Գիտեք, հայերը առաջինն են ճանաչվել աշխարհում փողոցը ամենաանկյունագծով անցնող ժողովուրդ։ Ու շուտով Երևանում հետիոտների համար նախատեսված ֆետաֆորներին կավելանա 4-րդ մանուշակագույն գույնը։ Կարծենք ինչի համար, իբր են մնացած 3-ը ինչի համար։ Շատ է չէ՞ լինում, որ հեռուստացույցով էքստրիմ սպորտաձև ենք տեսնում, օրինակ սերֆինգ։ Ասում ենք հալել էլ, ինչքան ռիսկ ու դուխ է պետք սրա համար։ Բայց դուք տեսել եք ինչ կարելի անել հասարակ գազելով Երևանի փողոցներում։ Եվ վերջում, աշխարհում կա մոտավորապես 10 միլիոն հայ, որից 7 միլիոն ապրում է Սփյուռքում, իսկ 3 միլիոնը Հայաստանում։ Գիտեք, հլը հարց է, այդքանից հետո ով է Սփյուռք, իրանք թե մենք։ Շնորհակալություն, Չարենս, ձեզ համար։